ես ես Լեոն եմ, ես սովորում եմ Մխիթար Սեբաստացի համալիրում։ Ես փոքր ժամանակ եմ Մխիթար Սեբաստացի համալիրում, ու ես առաջի դասարան եմ գնում Սեբաստացի համալիրում, գնացել, ինչ ես արել։ Գնացել եմ ես Սեվան ու քնա ու տեսել եմ ոնց են եկեղեցում երգում։ Հետո ու հետ ես գնացել Սեվան դեր Բելեանի հետ։ Ահա, քեզ ի՞նչն է դուր գալիս կրթա համալիրում։ Դուր է գալիս մարմնա մարզությունը, դուր է գալիս դպրոցս, դուր է գալիս կրթա համալիրը, դուր է գալիս ինձ սաղ ամեն կրթա համալիրը, ու ինձ դուրը գալիս ռիս ընկեր լիթը։ Ընկեր լիթը ինչպիսին էր։ Լավը։ Ահա, այլով է քեզ դուր գալիս, կպատմես քո ուսուցիչների մասին։ Գալիս ընկեր Մոնիկան։ Դուրը գալիս։ Այլով է դուր գալիս։ Դուրը գալիս Ընկեր Լուսինեն։ Ընկեր Մոնիկան ինչպիսին է։ Ընկեր Մոնիկան լավ է։ Էլ ինչ կարող ես ասել բացի լավը լինելուց։ Ընկեր Լուսինեն եմ սիրում։ Ահա։ Ընկեր Աննային եմ սիրում։ Սիրում եմ ընկեր Վիգային։ Ինչ կմաղթես քո ուսուցիչներին։ Կմաղթեմ լավ բաներ։ Օրինակ։ Կմաղթեմ իրաց Lamborghini, կմաղթեմ մեծ տուն, կմաղթեմ իրանց լավություն, իրանց վերջ։ Շատ լավ։ Իսկ դու գիտես, որ քո մայրիկը եւս սովորել է Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում։ Այո։ Ավելացում ունես, Լեոն ջան։ Չէ։ Լավ է Սեբաստացի լինելը։ Ուրախ ես, որ գնում ես Մխիթար Սեբաստացի կրթահամալիր, որ հաճախում ես։ Այո։ Տեսուք։